Իրենց թվում է, որ հայրենիք կորցնելու դիմաց երկես մի քանի տասնյակ հազար դրամ են տալիս, դու պիտի դրանից երջանիկ լինես։ Այո, մտնել կառուցողական դաշտ իշխանության հետ կամ քննարկել այլ հարցեր, քան այն բոլոր վտանգներն ու խնդիրներն են, որ այս պահին էլ արդեն կախված են Հայաստանի գլխի, ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ, նպատակահարմար չէ։ Եթե որևէ քայլ չարեցինք, ինչ-որ պոպուլիզմն ու պաթոսը կարևորեցինք, ապա մենք հավասար դավաճանն ենք բոլորս, ում թվարկեցի, այն իշխանությունների հետ միասին, ովքեր հանձնեցին Արցախը։ Մեր զինվորները մեկ օր և մեկ ժամ, 25 ժամ, այդպես մոտ դիմակայեցին, անկեղծ ասած այնտեղ որևէ մեկը դրան չէր սպասում։ Կա պայման, այո, և կա պահանջ այդ ուղությամբ, Արցախցին այսօր կգնա միանշանակ, պատրաստ է գլխապատառ վերադառնալ, ուրիշ եթե իր տունը ավիրված է, եթե ինքը դեռ մի քանի տասնամյակ էլ պիտի աշխատի, որ նոր տուն ունենա Արցախում, բայց կգնանք, բոլորս կգնանք, միայն մեկ պայմանով